Ողջույն բոլորին, այս տեսանյութում կնայենք շաբաթվա կանխատեսումը, ճիշտ ասած օրվանը չեմ հասցնում անել, ինչ եկել եմ, այդպես նստած եմ, ովքեր որ ինձ հետ էին ուղիղ եթերում տեսան, որ այստեղից այնտեղ էի չլվում, իդեպ չգիտեմ կերևա թե չէ, նայեք ոնց եմ վառվել, հուսամ կերևա այսքան տեղս է վառվել, այնքան հետաքրքիր է ու վերևներս բավականին sense Բորդո եմ հավեսով, ոսեք տեսնեմ երևում է, հա չէ երևում է, ափսոս, դե լավ, ոչինչ, դե տեսնենք թե մեզ ինչ է սպասվելու հաջորդ շաբաթ, ոսով եմ ճիշտ եմ նայել, այո, 6-ից մինչև 12-ը, արդեն քանի ամիս է, 6-ից մինչև 12-ն է լինում, տեսնենք թե մեզ բոլորիս ինչ է սպասվում, մի փոքր է գլխացավ ունեմ, այնպես որ շատ չեմ երկարացնի, դուք եք լսեք, այն ինչ որ հստակ հարկավոր է ձեզ, որպեսզի քիչ լինի։ Դե տեսնենք ինչ է սպասվում, սովորականի նման կնայենք, տեսնենք ինչ կա։ Սկսենք խոյերից։ Ինչ է սպասվում խոյերին հուլիսի 6-ից մինչև 12-ը։ Ընդհանուր ֆոնը սա խորամանկությունն է, խորամանկություն կարող եք անել և դուք և կարող են նաև դիմացինները խորամանկ լինել։ Ձեր նկատմամբ այնպես որ ուշադիր եղեք, եթե գումար են վերցնում պարտքով, եթե մեկ այլ հարց է կամ ինչ որ խորհուրդներ են ձեզ տալիս կամ ինչ որ խոստումներ են նաև ձեզ տալիս, բավականին ուշադիր եղեք։ Անմիջապես մի վստահեք։ Բացի դա էլ սա ճարպկություն է նաև նշանակում եւ յուրաքանչյուր բան ինչ որ կանեք այս շաբաթ ավելի կկարողանաք ոնց որ հեշտ գտնել տարբերակ անելու համար կամ ավելի ճարպիկ կլինեք ավելի այդպես խորամանկորեն այսօրեն կողմ կանեք ձեր գործերը։ Եվ խաբեբաներ են սրանք, եւս այդ հարցում ուշադիր եղեք, որպեսզի ձեզ չփորձեն խաբել այս շաբաթ։ Տեսնենք ինչ է սպասվում։ Քարտերը թարս են։ Դե կարծես թե տանը առիթ ունեք այս շաբաթ, առիթ պետք է նշեք։ Նաև դա հանրության ներկայանալն է, միգուցե ձեր ընտանիքը կամ ընտանիքի անդամները, միգուցե ձեր հարաբերությունները արդեն հանրությանը ներկայացնեք, ասեք այն մասին, որ դուք օրինակ միասին եք արդեն միասին, շփվում եք իրար հետ, այդպես արդեն հանրային լինի։ Եվ ընտանիքում կամ ծնունդ է, կամ միգուցե կնունք է, ինչ որ առիթ է, որը կնշեք։ Միգուցե ձեր տանը չի կամ ընտանիքով պետք է հավաքվեք եւ գնաք այդ առիթին։ Աշխատանքի վայրի հետ կապված այստեղ կարող է ձեր ընկերը ձեզ օգնել աշխատանքի հարցում, դուք օգնեք ձեր ընկերոջը, ընկերական մթնոլորտ կլինի եւ աշխատանքի վայրում եւ հաճախորդների հետ, եթե այդպես եք աշխատում։ Նաեւ միգուցե ձեզ դիմի ձեր ընկերը աշխատանքի հարցում, որպեսզի աջակցեք իրեն, օգնեք իրեն։ Գումարի հետ է կապված, այստեղ մի փոքր դժվարություններ կան գումարը ստանալու, գուցե հետ ստանալու գումարը, գումար աշխատելու հետ կապված, սա նաև ճակատագրական քայլ է, որ դուք այնպես կարող է շատ թանկարժեք, ոչ թե ինչ որ իր գնեք, հայ, ոնց որ ճակատագրական ծախս է սա ձեզ համար, մեծ ծախս է, գուցե տուն եք գնում կամ վաճառում եք սա նաև։ Բայց դժվարություններ կան նաև գումարը վաստակելու համար, գումարը հետ վերցնելու, եթե աշխատավարձ է միգուցե այստեղ իրոք ընկերական մթնոլորտ է եւ ասում է հիմա չունենք, ճիշտ է, հա, բնական է, ձեզ էլ գումար է հարկավոր, դա էլի նույն դժվարություններ են, որոնք որ գումարը վերցնելու հարցում։ Այստեղ նաև միգուցե դուք եք դիմում ձեր ընկերոջը աշխատանքի համար, միգուցե գումարի համար, որպեսզի կարող է ընկերոջ մոտ եք աշխատում, գումար եք վերցնում, որպեսզի հետո տաք,
կամ վերցրել եք գումար եւ հիմա ստիպված եք լինում ընկերոջ մոտ օրինակ աշխատել, որպեսզի գումարը վճարեք։ Առողջության հետ կապված բացարձակապես այստեղ ոչ մի խնդիր չկա, բացարձակ։ Եվ այստեղ եւս նայեք խորամանկությունը եւս կարող է լինել դրանում, որ դժվարություններ կան գումարը ստանալու, խաբեություններ կան։ Ուշադիր եղեք, մի տվեք գումար ոչ ոքին, եւ այստեղ նույնպես եթե կարող է խոստացել է ձեզ աշխատանք ձեր ընկերը եւս այստեղ դա եւս հաշվի առեք, որ կարող է նաեւ ձեզ խաբել։ Այսքանը ձեզ համար ինչ որ կարևոր շրջան է։ Նաև եթե առիթը ձեր տանն էր, ապա եւս ծախսելի նոր ճակատագրական, այսինքն ծախսը դա կարող է լինել հարսանիքի վրա, նշանադրության վրա, այդպես։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնանք ցուլերի։ Ինչ է սպասվում ցուլերին հուլիսի 6-ից մինչև 12-ը։ Տեսնենք այս վառածները կանցնի։ Դե այս շաբաթ առիթ ունեք, կարծես թե խոյերի նման, իրենք դեռ ընտանիքում էր, սա կարող է ինչ-որ մի առիթ է, միտեղ պետք է գնաք հավաքվեք, որտեղ շատ մարդիկ կան, նաև դա հասարակական կյանքն է, հասարակական գործունեությունն է, կարող է շաբաթ որոշում եք զբաղվել նման աշխատանքով, նման գործունեությամբ, մարդկանց հետ շատ շփվեք, մարդկանց մասին մտածեք, այդպես։ Նաև բացի դա, սա առիթ է, ծնունդ է, կնունք է, հարսանիք եւ այլն, որ պատրաստվեք։ Միգուցե դուք եք կազմակերպում որևիցե առիթ եւ մարդկանց հրավիրում։ Սա նաև ոնց որ ձեր մասին խոսակցությունն է։ Դա այստեղ մարդիկ են խոսում, չեմ կարող ասել լավ թե վատ, ոնց որ մարդկանց ոնց որ ձեր դեմքը, ձեր անունը մարդկանց շուրթերում այդպես կարելի ասել։ Տեսնենք ինչ է սպասվում։ Այստեղ անձնական հարաբերություններում բավական էմոցիոնալ վիճակ է, ոմանք կարող են ռոմանտիկ ժամադրություն ունենալ, ռոմանտիկ այդպես հետաքրքիր պահեր ունենալ, ծանոթություն ունենալ, նաև տանը ինչ որ էմոցիաներ են, միգուցե հենց սա է առիթը եւ մեկը այդպես էմոցիոնալ, պատրաստվում է, հոգուստ անում եւ այլն, այդպես ոնց որ պատրաստման փուլում եք։ Դրա համար այդ վիճակը կամ ձեր ընտանիքը միգուցե իրոք այստեղ երևում է ինչ որ միտեղ եւ մարդկանց մեջ է դուրս եկել եւ դա է ձեզ էմոցիաներ տալիս։ Նաև սա գաղտնիություն է, կարող է ընտանիքի անդամների հետ կապված ինչ որ բաներ կան, որոնք որ ձեզ մոտ գաղտնի են, չգիտեք, լիարժեք, մինչև վերջ։ Այստեղ կարող է նաև ձեր երկրորդ կեսի հետ է կապված, ձեր ընտանիքի անդամների հետ կապված ինչ որ մի բան կամ ասել են կամ ուզում եք այս շաբաթ փորփրեք, որպեսզի իմանաք, ինչ որ վիճակ է տիրում իր կյանքում, գուցե ձեր կյանքում, սա ուղղակի հավելյալ էմոցիաներ են, ինչ որ մի բան է, որը ձեզ էմոցիոնալ է սարքում։ Նաև հանդիպում կունենաք, գուցե այս շաբաթ ձեր մայրիկի հետ ավելի շատ անցկացնեք, այդպես։ Աշխատանքի բերումը բավականին կայուն է ձեր աշխատանքը, նորմալ է, ավելի ամրապնդվում եք այդ աշխատանքի վայրում, եթե ովքեր որ աշխատանք չունեն, հնարավոր է ինչ-որ գործունեությամբ եք զբաղվում, օրինակ հասարակական գործունեությամբ եւ ավելի ամրապնդվում ձեր դիրքերը, ձեր նիստուկացը այդ աշխատանքի վայրում, այդ աշխատանքում, եթե մարդկանց հետ եք աշխատում, միգուցե նաեւ այնպիսի աշխատանք եք գտնում, որ երկար կմնաք այդտեղ, ավելի երկար կաշխատեք։ Նորմալանում է, այսպես կարգավորվում է ինչ-որ մի բան, միգուցե իրոք ոնց որ չեք աշխատում, հիմա աշխատում եք եւ ոնց որ այդ ոլորտը կարգավորվում է, արդեն նրան հանգստանալու բան չկա։ Գումարի հետ կապված այստեղ աղջիկ է, դա կամ դուք եք իրեն գումար տալու, կամ ինքն է ձեզ գումար տալու, կամ ծախսեկանում, օրինակ, եթե առիթ է ծախսեկանում, այդ աղջիկա առիթի հետ կապված, կամ գումար է գալիս, այդ աղջիկա առիթի հետ կապված եւս էլի։ Դե կամ պարտքով եք վերցնում, ինքն է տալիս, այդպես։
Իսկ ուշադրություն պետք է դարձնեք առողջությանը անպայման։ Այստեղ շատ ուշադրություն, որովհետև եթե այստեղ էմոցիաները լավը չեն, ապա այստեղ այդքան էլ լավ պահեր չեն, դրա համար պետք է շատ ուշադիր լինել ձեր առողջությանը, շատ։ Հետևեք ձեր առողջությանը, եթե ինչ-որ չնչի մի բան, ապա անպայման այցելեք բժշկի։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթամաղթում։ Գնանք եկորյակների։ Ինչ է սպասվում եկորյակներին հուլիսի 6-ից 12-ը։ Գաղտնիք է ուսում, գուցե ոմանք զբաղվում են ուսմամբ, ոմանք ինչ-որ գաղտնիք են իմանում այս շաբաթ, գուցե քննություններ եք հանձնում, կամ պարապում եք քննությունների, կամ այնտեղից ինչ-որ տեղեկատվություն եք իմանում, գուցե հենց գաղտնի է ինֆորմացիա են ձեզ ասում, հենց թեկուզ քննությունների վերաբերյալ ներսում մարդ կա եւ ասում է, որ արդեն թե ինչ եք ստացել, ինչ է ձեզ սպասվում արդեն։ Նաեւ սա պետական գործունեությունն է, սա փաստաթղթերն են, որոնք հենց պետական են, օրինակ այնտեղ արխիվ կարող է լինել կամ մեկ այլ պետական դատական գործընթացների հետ կապված փաստաթղթեր, որոնց հետ կարող եք աշխատել, պետք է տանեք, հասցնեք։ Տեսնենք ինչ է սպասվում ձեզ։ Այստեղ ոմանք ամրապնդվում է իրենց ընտանիքը, ոմանք ընտանիք են կազմում, ոմանք մտածում են ընտանիք կազմելու մասին, ոմանք նաև ծնողների հետ կանցկացնեն այս շաբաթը, ավելի շատ ձեր ծնողների կողքին կլինեք, կզբաղվեք առողջությամբ կամ ձեր կամ ընտանիքի անդամներից ոչ մեկի առողջությամբ, նաև դա ընտանիքի վերամիավորում է։ Գուցե որոշում եք էլի նորից իրար հետ լինել, էլի նորից միասին ընտանիք կլինի, հարաբերություններ կլինեն, հա, երկուսն էլ այստեղ կա։ Ոնց որ նորից էլի վերականգնեք ձեր հարաբերությունները։ Հարաբերությունները նաև կարող է դանդաղ են ընթանում, բայց ամուր են։ Դա ոնց որ խորը արմատներ է տալիս, ընտանիք է դեպի տանում, հա, որ ընտանիք կազմեք, ոչ թե ուղղակի թռուցեք։ Եթե դանդաղ է ընթանում, եթե զգում եք ոնց որ սայլը տեղից չի շարժվում, դա նշանակություն ունի, այսինքն ձեր հարաբերությունը ավելի ամրապնդվում, մի խառնվեք իրար։ Այստեղ աշխատանքի հետ կապված ոմանք կարող են կտրուկ քայլ անել, փորձել աշխատանքից դուրս գալ, դա շատ ուշադիր եղեք, որովհետև ինչ-որ մի բանի ազդեցության տակ եք դուրս գալու։ Այստեղ եւս ուշադիր եղեք, այստեղ փաստաթղթեր կային, որոնք որ պետք է ստորագրեք, մի ոնց որ կատաղեք, փաստաթղթերը մի ստորագրեք, հա, այդ պահերը եւս ուշադիր եղեք։ Նաև դա կտրուկ փոփոխություն է աշխատանքում, կտրուկ փոփոխություն է հենց աշխատանքի ոճի մեջ, միգուցե բիզնես եք վարում բիզնեսում, միգուցե աշխատելաձևի մեջ, հա, այդպես, կամ որոշում եք իրոք դուրս գալ աշխատանքից եւ մեկ այլ աշխատանք կարող այստեղ պայմանագիր եք արդեն կնքել եւ պետք է մեկ այլ աշխատանք անեք։ Բայց աշխատանքից դուրս գալուց գումարն էլ է, այստեղ գումարից կնեղվեք։ Դա համար մի հապճեպ որոշում կայացրեք, որտեղ այստեղ ավելի շատ ոնց որ ձեր բնավորության համաձայն կարող եք դուք ուղղակի որոշել եւ դուրը շղկացնել, բայց հիշեք, որ այստեղ ֆինանսներից նեղվելու եք բավականին շատ։ Լարվելու եք, թե ինչպես գումար աշխատեմ, լարվելու եք, թե ինչպես կարգավորեմ ֆինանսական վիճակս։ Դա համար մի շտապեք։ Այստեղ կտրուկ քայլեր աշխատանքի մեջ, բիզնեսի մեջ, որոնք որ գումար են պահանջում, ոնց որ այս շաբաթ չեք կարողանա անել, այսինքն նեղվում եք գումարից, որպես ինչ որ կտրուկ քայլ անեք, ինչ որ մի օրինակ մեծ ապարատ առնեք, հա, ինչ որ մի բան անեք, կամ ասում եք, ուֆ, էլի նորից մնացի այստեղ, կամ հենց դա է կտրուկ քայլ եւ գումարից նեղվում եք այդպես։ Իսկ առողջության հետ կապված, անցյալի հետ կապված ինչ որ բան է, որ նախկինում չեք արել, չեք բուժել եւ հիմա էլի նորից կարող է վերադառնալ այդ խնդիրը ձեզ մոտ։ Միայն դա է, որ եթե նման խնդիր կա, ապա
ուշադիր եղեք, եւս եթե պետք է գնալ բժշկի, անպայման գնացեք, աչքաթող մի արեք ձեր առողջությունը։ Դա ոնց որ անցյալից եկած խնդիրներ են, որոնք որ իրոք բանի տեղ չեք դրել։ Նաև սա կարող է լինել երեխա ժամանակվա ինչ-որ տրավմաներ, ինչ-որ պահեր։ Այստեղ կարող է ժամանակին էլի բորբոքվում եք, էլի ինչ-որ խնդիրներ, եւ էլի ինչ-որ մի բաներ տեղի ունենում ձեր օրգանիզմում, ձեր նյարդերի հետ, ոնց որ հիմա դա կարող է էլի տեղի ունենալ, դա ուշադիր եղեք։ Այստեղ կարող է իրոք աշխատանքի վայրում ինչ-որ մի բան է բացահայտվում եւ դուք ուզում եք որ այլևս չաշխատեք այդտեղ կամ փոխել ինչ-որ ձեզ զգում եք որ բամբասում են ձեր աշխատելու ձևից կամ ինչ-որ մի բան։ Այսքանը ձեզ համար ձեզ հաճելի օր եմ մաղթում, շաբաթ եմ մաղթում նայեցեք։ Գնանք խեցգետիններին։ Ինչ է սպասվում խեցգետիններին հուլիսի 6-ից 12-ը։ Ընդհանուր ֆոնը հաջողությունն է։ Այստեղ դռներ են։ Մենք հիմա շարունակությունը կնայենք քարտերի։ Ոմանք կամ դուռ են փակում, կամ դուռ են բացում այստեղ։ Նոր դուռ է, նոր հնարավորություններով լի։ Ոմանք դուռ են փակում եւ անցնում են արդեն իրենց մեկ այլ կյանքի ձևին, կյանքի ապրելաձևին։ Տեսնենք որն է այստեղ սա մեզ մոտ։ Նաև սա ինքնին հաջողություն է։ Այս քարտը այսպես թե այնպես ինքնին հաջողություն է։ Թեկուզ միգուցե ինչ-որ մի բան եք անում եւ դուռը փակում եք, այսինքն վերջացրեցիք վերջ, այլևս այդ թեմային չեք վերադառնում։ Տեսնենք ինչ է սպասվում խեցգետիններին։ Ահա, այստեղ անձնական հարաբերություններում եւս պետք է մի փոքր զգույշ լինել, խորամանկություն, խաբեություն կամ միգուցե դրա համար եք ինչ-որ դուռ փակում խաբեության պատճառով։ Նաև դա եթե նոր մարդ է, նոր եք ծանոթանում եւս, ուշադիր եղեք, որտեղ պես խորամանկորեն կարող մտնել։ Դե հիմա կամ կխաբի ձեզ, կամ ուղղակի ոնց որ խորամանկորեն փորձում է ծանոթություն հաստատել ձեզ հետ։ Երկուսն էլ այստեղ պետք է դուք հաշվի առնեք, կախված է այդ իրավիճակից, թե ինչպես է ինքը մտնում ձեր կյանքից։ Ամեն մարդ հասկանում է, թե ինչպես է մտնում դիմացին իր կյանք։ Սա նաև եթե ընտանիքի հետ կապված ինչ-որ հարցեր կան կամ զույգի հետ կապված հարցեր կան, ոնց որ այդ արագ այդպես միանգամից ոնց որ ուղեղը կաշխատի ու սկսեք անել, սկսեք լուծել այդ հարցերը, ինչ որ դժվարություններ չեն լինի։ Աշխատանքի հետ կապված անդադ այսօր կողմ եք լինելու։ Միգուցե աշխատանքի բերումով է, այդպիսի աշխատանք եք անում, միգուցե դուք եք տանը աշխատում, միգուցե ինչ որ բիզնես ունեք, որի համար անընդհատ այսօր կողմ պետք է գնաք, այդպես շարժը ոնց որ շատ է լինում։ Նաև ոչ նորություն կլսեք, եթե ռեզյումե եք տվել, դրանից նորություն կլսեք, իսկ ոմանք էլ կգնան եւ ռեզյումեները կբաժանեն տարբեր մարդկանց, տարբեր խանութներ կամ ինչ-որ տեղեր, որտեղ ցանկանում եք։ Նաև այստեղ կարող է գան ստուգման, օրինակ աշխատանքի վայրը, եթե դուք ունեք սեփական գործ, կարող են գալ ստուգել կամ ձեր աշխատանքի վայրը, որ աշխատում եք գան ստուգեն, ոնց որ հավելյալ հյուրեր են եւ դուք պետք է այդպես աշխուժ ինչ-որ մի բան հավաքեք, ինչ-որ մի բան դասավորեք, որ գան։ Եվ սա հենց իրոք ոգևորված աշխատանք փնտրել է։ Մարդը կարող է եթե չունեք աշխատանք, ապա փնտրում եք, եթե ունեք աշխատանք, ուրեմն ոնց որ շատ է շարժը, աշխատանքի մեջ։ Կամ շատ արագ պետք է անեք ինչ-որ մի բան կամ այդպես արագ։ Գումարի հետ կապված ժամանակ հատկացրեք եւս մտածելու երկրորդ եկամտի աղբյուրի մասին, միգուցե ինչ-որ բաներ պետք է հաշվարկեք, ինչ-որ բաներ պետք է վերանայեք։ Սա նաև ժամանակն է գումար վաստակելու համար։ Միգուցե ձեզ են ժամանակ տալիս, որպեսզի ինչ-որ գումար փակեք, պարտք փակեք։ Միգուցե դուք եք ինչ-որ մարդկանց ժամկետ ասում, որ այս ժամկետի մեջ տեղավորվի եւ գումար տու, այդպես գումարը տու, միգուցե ինքնապարտք։ Եվ կարող հենց այդ օրը պետք է տաք,
այդ օրը պետք է հասցնեք ինչ-որ մի բան նաև վճարել, ոնց որ արագի մեջ։ Գուցե դա է, վճարում եք եւ փակում եք այդ դուռը վերջից, հանգստացաք, արդեն էլ պետք չի ոչինչ անել։ Իսկ առողջության հետ կապված պետք է ուշադրություն դարձնեք հորմոններին, կանացի օրգաններին, տղամարդիկ իրենց օրգաններին, որովհետեւ երբ որ սա ընկնում է, վարակը մեծ է ավելի շատ, հա, վարակվելու հնարավորությունն է մեծ։ Դե հորմոններն են սա նաև կարող է ինչ որ բան եք ուտում ավելորդ, ինչ որ մի բան է, որ ավելորդ հորմոն կարող է լինել ձեր օրգանիզմում այս շաբաթ։ Հետո զգաք, որ ուռել եք, հետո զգաք, որ չաղացել եք այդպես։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնանք առույցների։ Ինչ է սպասվում առույցներին հուլիսի 6-ից մինչև 12-ը։ Ընդհանուր ֆոնը էմոցիաներն են, էմոցիոնալ կլինեք։ Հիմա ըստ քարտերի կհասկանանք էմոցիաները ինչ կարգի են, հա, որ էմոցիաներն են ձեզ այստեղ տրվում։ Նաև մայրիկի հետ ավելի շատ կարող եք շփվել, նաև ինչ որ գաղտնի պահեր են, որ կարող են գալ, անհասկանալի պահեր են, որ կարող եք ունենալ այս շաբաթ։ Նաև դա ռոմանտիկ հարաբերություններ են։ Դա է, որ կարող է էմոցիաները սիրահարվածության էմոցիաներ են, ինչ որ բան են տեղի ունենում։ Դե տեսնենք մնացած քարտերից, հեսա երևա թե որն է էմոցիաների պատճառը։ Ինչ է սպասվում առույցներին։ Նայեք, լիքը պատճառ կա էմոցիոնալ լինելու համար։ Եվ ինչ հիվանդացել եմ, ձայնս չի կարգավորվում։ Ձայնս քաշվեց ու այդպես չի կարգավորվում։ Եվ ամեն անգամ նույնց եմ մրսում, պատուհանը ամեն ինչ բացա։ Այստեղ կամ ընտանիքով անցյալն եք հիշելու։ Դա է ձեզ էմոցիաներ բերում։ Դա է էմոցիաների պատճառը, որ կարող է դա վիճում եք իրար հետ, ինչ-որ բաներ եք հիշել, չգիտեմ, այն 10 տարի առաջ ինչ-որ բան արել, ինչ-որ մեկի բարևել է, հա, այդ պահերը կարող է լինեն։ Սա նաև անցյալից ինչ-որ մարդիկ կարող են գալ, նախկինում շփվել եք իրար հետ եւ հիմա էլի նույնպես, որտեվ Մերկուրին հետադարձ է եւ ամեն ինչ հնարավոր է ձեզ մոտ, որպեսզի այն գա։ Կախված է թե որ տան մեջ է ձեզ մոտ Մերկուրին հետադարձ եւ հենց այդ տաղել կարող է լինել։ Տեղ անցյալից մարդիկ կարող են գալ, անցյալից ինչ-որ պահեր, հենց թեկուս խոսակցություններ, որոնք որ նախկինում է եղել, նույնպես վերհիշեք, նույնպես այդ թեման ծեծեք, հա, եւ դա լինի էմոցիաների պատճառը։ Աշխատանքի վայրում 3 երեսանի մարդիկ կան, մի քիչ զգուշ եղեք, մի պատմեք ոչինչ իրենց, որովհետև տեսնում եք ընկած են։ Նաև կարող է ձեզ առաջարկում են ոչ աշխատանք, եւս էլի ուշադիր եղեք, անմիջապես մի ընդունեք եւ անմիջապես մի մերժեք։ Գուցե ձեզ էլ է հարմար, հա, իրենց այդ աշխատանքը առաջարկածը։ Նաև դե աշխատանքի կազմը նույնպես էստեղ տհաճ է, նաև եթե դուք ունեք սեփական գործ, եւս, հա, միգուցե ձեր աշխատողները ձեր այս շաբաթ էսպես են։ 2:30 են, գալիս են իբր ուրիշ տեղ են, ուզում են գնան հանգստանան, բայց գալիս են ինչ-որ բաներ են ասում, հա, չգիտեմ, ինչ ա եղել, լիֆտի մեջ եմ մնացել եւ այլն, ինչ-որ բաներ։ 3:30 են։ Համենայն դեպս, եթե թեկուզ ինչ-որ մեկն է կա աշխատանքի վայրում ու հետ շատ մտերիմ եք, եւս էլի չափի մեջ այդպես։ Գումարը նորմալ է, ոնց որ գալիս է, այնպես ինչպես որ կա։ Այսինքն կայուն եկամուտ է, նորմալ է, եթե ֆինանսական խնդիրներ կար, ապա այս շաբաթ արդեն ավելի կարգավորվում է, միգուցե աշխատավարձ եք ստանում, միգուցե բարձրացնում են աշխատավարձը, կամ ոնց որ ավելի հանգիստ եք գումարային առումով, որտեղ գիտեք անընդհատ գալիս է, ամեն ամիս կա։ Եվ սա նաև կարող եք նաև անշարժ գույք գնել, տուն կամ հողատարածք գնել, նաև եթե գումարի եք սպասում, որ գա, դեռևս ոնց որ սպասման մեջ եք, որ գա, եւ սա նաև մի քիչ էլ ձեզ ասում է, որ գումար հետ գցեք, ինչ որ չափով գումար
մի կողմ դրեք։ Իսկ առողջության համար այստեղ ոչ մի ինչ-որ խնդիր չկա, միգուցե կարող է ինչ-որ մարդիկ գնան մեկ այլ երկիր, մեկ այլ քաղաք առողջության հետ կապված կամ անալիզ հանձնելու համար։ Եթե տեղեկատվության եք սպասում կգա, բայց այստեղ ավելի շատ ես տեսնում, որ դուք սկսում եք շարժվել, իսկ որ շարժվում եք, կարող է միգուցե դուրս եք գալիս քայլելու, դուրս եք գալիս վազելու եւ առողջությունը այսպես ավելի է լավանում, թարմացնում եք դուք ինքներդ ձեզ։ Այսքանը ձեզ համար շատ հետաքրքիր շաբաթ է, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնանք կույսերին։ Ինչ է սպասվում կույսերին հուլիսի 6-ից 12-ը։ Առիթ է, միգուցե ձեր տանը, միգուցե պետք է գնաք այդ առիթին, զբաղվեք այդ գործերով, առիթի հետ կապված։ Նաև դա կարող է լինել հասարակական կյանք, հասարակական գործունեություն, դուրս գաք մարդկանց մեջ, ձեզ ցույց տաք։ Տեսնենք ոլորտները, ինչ է սպասվում կույսերին։ Շատ են ֆիգուրները։ Անձնական հարաբերություններում սա գայթակղություն է, եթե ամուսնացած եք ուշադիր եղեք, որտեղ կարող է գայթակղվել, սիրահարվել, ինչ-որ մեկին տեսնել եւ շատ հավանել եւ մոռանալ, որ ամուսնացած եք։ Դե կարող է նաեւ ինչ-որ մեկի հետ ծանոթանաք, հետ այդպես ոնց որ շատ ձեզ դուր գա, այդպես գայթակղվեք եւ ամիջապես թույլ տաք, օրինակ տաք հեռախոսի համարը, այդպես։ Թույլ տաք ոնց որ մտնեն ձեր կյանք։ Սա նաև օձեր են, որոնք որ էլի փորձում են մտնել ձեր կյանք, փորձում են տնօրինել ձեզ, գուցե նաև նախանձում են ձեր հարաբերություններին, թեկուզ եթե ամուսնացած չեք դուք եւ ձեր ընտանիքի հետ կապված այդ հարաբերություններին, խոսքով մտնում են, քիթները մտցնում են ձեր կյանք։ Նաև սա կարող եք ծանոթանալ օձի տարում ծնված ոչ մեկի հետ կամ իմաստուն մարդու հետ, ով որ ումից որ ինչ-որ բաներ կարող եք սովորել, հետը շփվելով, այդպես եւ թույլ տաք մտնի ձեր կյանք, եթե միայնակ եք։ Ընտանիքին կարող է խորհուրդ պետք լինի եւ դիմեք մեծերին խորհրդի համար։ Աշխատանքի հետ կապված այստեղ աղջիկ է։ Միգուցե ձեր տնօրենն է, մենեջերն է ցույց տալիս, աղջիկ է, ով որ նոր է ընդունվում ձեզ մոտ, գուցե պետք է սովորեցնեք իրեն ինչ-որ բան։ Գուցե դուք եք սովորում իր մոտ, ինչպես աշխատել այդ աշխատանքային այդ փորձաշրջան եք անցնում։ Նաև կարող ձեր ընկերուհին է, ինքն է ընդունվում ձեզ մոտ, դուք եք ընդունվում իր մոտ։ Կամ ինչ-որ մեկն է, որ գալիս է նոր աշխատող աղջիկ եւ հետը սկսում եք ընկերություն անել, ընկերանալ։ Գումարի հետ կապված այստեղ կամ դուք եք ընկերոջ օգնելու, կամ նա է ձեզ օգնելու։ Այստեղ դե գումար է ու ընկեր, ինչ կարող եմ ասել, միգուցե ինչ-որ մեկը ձեզ հենց գումար էր վերցրել եւ հիմա ոնց որ հավատարմորեն այդպես բերում եւ տալիս է գումարը այս շաբաթ ձեզ։ Գումար եք ծախսում, օրինակ ձեր ընկերոջ առիթն է, գումար եք ծախսում, որպեսզի գնաք առիթին։ Նաև այստեղ հասարակական կյանքն էլ էր։ Միգուցե օրինակ ինչ-որ մի աղջկա հետ որոշեք գործեր անել, մտնեք այդպես սոցցանցեր եւ իրար հետ սկսեք աշխատել, ձեզ ցույց տաք։ Իսկ առողջությունը եւս էլի աղջիկ է ընկեր, դա նշանակում է հորմոններ, դա նշանակում է ուշադրություն պետք է դարձնեք հա հորմոններին, կանացի օրգաններին, տղամարդկանց օրգաններին, տղամարդիկ շատ քաղցր մի կերեք, հորմոնները բարձրանում են, կախված ինչ եք ուտում այնտեղ, հա, կարող է շատ է հորմոնը եւ զգացնել է տալիս այս շաբաթ։ Գուցե այնտեղ գլխացավեր կարող են լինել արյան շրջանառության հետ կապված խնդիրներ եւ այլն։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։
Գնանք կշերքներին։ Ինչ է սպասվում կշերքներին հուլիսի 6-ից 12-ը։ Ընդհանուր ֆոնը սերը։ Սեր, շատ սեր, սիրտ, սիրահարվածություն, սիրելի մարդիկ, սիրով կվերաբերվեն, դուք մարդկանց սիրով կվերաբերվեք, ինչ-որ, թեկուզ աշխատանքի վայրում, թեկուզ մեկ այլ տեղ, շատ սեր կստանաք ընտանիքից, սիրո խոստովանություն, սիրելի վերադարձ, սիրելի մարդկանց վերադարձ։ Տեսնենք ինչ է սպասվում կշերքներին, գուցե ընդհանուր ֆոնը սերն է, նայեք, խնդիր կա սիրո մեջ։ Մի քիչ խնդիր կա, այստեղ սիրո հարցում ուշադիր եք լինում, խոչընդոտներ, խնդիրներ, դրա համար սերներ ընկել, դրա համար էր ինքը ընկել, ես այդպես էլ հասկացա, որովհետև ինքը շատ ժամանակ են դրա համար ընկնում, ուշադրություն դարձրեք այստեղ հարաբերություններին, հարաբերությունները կամ իրար չեք հասկանում, կամ ինչ-որ մի բան այնպես չէ հարաբերություններում, դրա համար ուշադիր եղեք այստեղ, իրար չեք հասկանում, կամ չեք կարող ծանոթանալ, խնդիրներ կան, խոչընդոտներ կան նաև իրար հետ հանդիպել, իրար տեսնել, խոսել, գուցե ընտանիքում սերն ապակասել, դրա համար դիմացը հենց անկավ սերը։ Նաև մենք գուցե սիրո հետ կապված է խնդիրներ, օրինակ թույլ չեն տալիս, որ գնաք հանդիպեք ձեր սիրելիին, դա է խնդիրը այս պահին գուցե ձեզ մոտ։ Եվ աշխատանքը նույնպես, այստեղ գիտեք, թեման հենց դա է, աշխատանքն է խնդիրը ձեզ մոտ։ Դրա համար է ոնց որ տանը խոսակցություններ կան եւ այլ ուշադրություն մարդը չի դարձնում սիրուն, ավելի շատ ոնց որ աշխատանքի խնդիրներ են, կամ դուք չեք աշխատում, կամ դիմացինը չի աշխատում, եւ այդպես է։ Այստեղ նաեւ եթե աշխատում եք, ապա այս շաբաթ ավելի ոնց որ կճռակ, ամեն ինչը ձեր ուսերին է լինելու, ինքնը դրա համար, հա, այդպես հոգնում եք, գալիս եք տուն եւ սիրո հավեսություն եք եւ դրա համար այստեղ խոչընդոտներ են առաջանում այդ անկյունում։ Դրա համար ամեն ինչը բալանսավորեք, որպեսզի խնդիրներ չլինեն։ Նաեւ դժվարություններ կան աշխատանքը գտնելու մեջ։ Ծանր, մյուս կողմից ով որ աշխատում է ծանր է աշխատանքը, մյուս կողմից ծանր է մարդու, որովհետև չի կարողանում աշխատանք գտնի, դժվարանում է աշխատանք գտնել։ Դժվարություններ կան նաև այնտեղ շփման մեջ մարդկանց հետ, հետո գալիս եք մի բան էլ տունն եք նյարդայնանում, այդպես է ինչ-որ պահեր են։ Իսկ գումարը կամ դուք եք գումար տալու այդ տղային կամ ինքն է գումար տալու ձեզ, միգուցե աշխատավարձ է, միգուցե պարտք է, միգուցե վարկ է, հա ինչ-որ գումարային հարց է, միգուցե ձեր տղան է, գումար եք ուղարկում կամ ինքն է ձեզ գումար փոխանցում։ Միգուցե հենց ընդհանուր հա այս թեման հենց դա է, որ պետք է ինչ-որ մի տղայի գումար տաք, չկա աշխատանք, դա ինչ-որ հատուկ ինչ-որ մեկի համար եմ ասում։ Եվ այստեղ առողջության հետ կապված պետք չի ինքնաբուժությամբ զբաղվել, կամ լսեք նման մարդկանց խորհուրդները, ովքեր որ բժիշկ չեն։ Մի ընդունեք ոչ մի դեղորայք, ոչ մի բան, այդպես։ Գնացեք ավելի լավ է, կարող են նաև իրանք ուղարկել ձեզ ոչ կլինիկա, բժշկական կենտրոն, մի գնացեք։ Դուք հետաքրքրվեք, այդպես։ Դե եթե հիվանդ եք այս պահին, սա նշանակում է, որ քիչ-քիչ կապակինվեք, ոչ մի ինչ-որ խնդիրներ չկան։ Այսքանը ձեզ համար մի քիչ, չգիտեմ ինչու, դժվար շաբաթ է, թվում է այստեղ սերն ապակաս, դրա համար ընկել էր։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնանք կարիճների։ Ինչ է սպասվում կարիճներին հուլիսի 6-ից 12-ը։
քիչ արևը գալիս այստեղ։ Վառում է, քիչ եմ վառվել էլի է վառում։ Սպասեք փակեմ մի փոքր։ Հուսամ շատ չմթնեց։ Ուրեմն այս շաբաթ բավականին ոգևորված կլինեք, բավականին այսօր կողմ կգնաք ճանապարհներին, շատ կլինեք, հյուրեր կընդունեք, դուք կգնաք հյուր։ Ինչ որ բաներ կարող պատվիրել, բերեն տան ձեզ, կամ արդեն իսկ պատվիրել եք եւ այս շաբաթ կստանաք պատվերը։ Նաեւ ոգևորվածություն է դա մարդու մեջ, որ ինչ որ բան արագ անի։ Ինչ բան է կարող մտածում եք եւ հետո այս շաբաթ արագ ուզում եք անեք դա։ Տեսնենք ինչ է սպասվում կարիճներին։ Այստեղ կամ տան անդամների հետ, ձեր զույգի հետ վիճում եք, կամ տուն եք մաքրելու այս շաբաթ, ավելի շատ, երկուսից մեկը, գուցե այստեղ պետք է արագ ինչ-որ մի գործողություններ անեք և չեք կարողանում, չեն թողնում, և դրա համար կարող վիճում եք, չեք հասցնում, կամ գուցե հյուր շատ եք գնում, դրա համար են խոսում ձեզ վրա, կամ իրոք այստեղ ոնց որ պետք է զբաղվեք շատ տան գործերով, ընտանիքի գործերով, տան ավելի շատ, բայց ովքեր որ նոր են ծանոթացել ևս ուշադիր եղեք, ընտանիքում ևս ամենայն դեպս դա վեճի քարտն է, այսպես թե այնպես, աշխատանքի վայրից ինչ որ մի լուր կլսեք, ոչ է գաղտնիք կարող է բացահայտվել, նաև գուցե ինչ որ պայմանագիր եք կնքում, ձեզ ուղարկում են օրինակ դասընթացի կամ այդ աշխատանքը անելու համար պետք է այսպես անցնեք դասընթաց, դրանով կարող եք զբաղվել, ձեզ կարող են ուղարկել, իրանք ուղարկեն, որպեսզի ավելի փորձառու դառնաք։ Նաև այստեղ բիզնեսի հետ կարող կապված լինել, սովորում եք օրինակ ինչպես բիզնես ճիշտ վարել, ինչպես բիզնես բացել, միգուցե նման թեմաներ են ձեզ հետաքրքիր եւ այդ թեմայով եք դասընթացներ եք անցնում, միգուցե գիրք եք գնում եւ զբաղվում եք դրանով։ Այդպես։ Եվ եթե ինչ որ միտեղ ռեզյումե եք թողել եւ դեռ պատասխանը չկար, ապա պատասխանը կստանաք։ Գումարային վիճակը կայունն է։ Կայուն եկամուտ է, նորմալ գալիս է, ոնց որ կա ինչ որ մի եկամտի աղբյուր, որ մշտապես կա եւ դուք հանգիստ եք, որ գումարը կա։ Նաեւ այստեղ կարող գումար է գալիս, որ դանդաղում է դեռևս, կանգնած է, ոնց որ դեռ սպասում եք, որ գա։ Նաեւ այստեղ գումար հետ գցեք, գումար պահեք մի անկյունում։ Իսկ առողջության հետ կապված այստեղ Սա ընդհանուր հիվանդանոցն է ցույց տալիս, մի քիչ ուշադիր եղեք ձեր ոսկորներին, հոդերին, կապանների հետ կապված խնդիրներին, այստեղ եթե տարիքով մի փոքր մեծ եք, արդեն դա մի փոքր տարիքին է վերաբերվում, յուրաքանչյուր բան, յուրաքանչյուր խնդիր, ապա այստեղ ոնց որ տարիքի հետ է կապված։ Եվ այստեղ նաև կարող եմ ասել, եթե երկար տարիներ է ինչ-որ մի բուժում եք անցնում կամ ինչ-որ դեղորայք եք խմում, դա պետք չի այդքան շատ շարունակել խմելը դա, պետք չի, որովհետև այստեղ ոնց որ մարմինն է կորցնում իր ուժը, այսինքն ոնց որ սովորել է այդ դեղորայքին եւ այդպես, եւս մեկ անգամ միգուցե պետք է խորհրդակցեք բժշկի հետ։ Այսքանը ձեզ համար ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնանք աղեղնավորներին։ Ինչ է սպասվում աղեղնավորներին հուլիսի 6-ից 12-ը։ Ընդհանուր ֆոնը երեխաներն են,
թորները, հղիություն, ծննդաբերություն, մանկական ոչապահեր, երեխաներին տանել ինչ-որ միտեղ, երեխաների հետ գնալ հանգստանալու, գանձեր տուն հանգստանալու, գնում են տատի տուն են հանգստանում։ Նաև դա նոր ինչ-որ մի բան է, նոր սկսվող մի բան է, մեկի մոտ նոր բնակարան կարող է լինել, նոր տուն, նոր աշխատանք, նոր բիզնես, նոր հարաբերություններ, ինչ-որ մի բան է, նոր սկսում է փոքր։ Մեկ նոր փակեցի էլի, որտեվ այս ժամերին արդեն դրա համար չեմ անում, տեսանյութեր այս ժամերին արդեն այստեղ ահավոր արև է լինում։ Ահա, ինչ է սպասվում աղջնավորներին։ Ծիծաղալու սևացել եմ, ինչ խայտառակություն է։ Տանից դուրս գալն անհնարին է։ Իրոք էլ հետաքրքիր է երևում է, թե չէ, չգիտեմ։ Այստեղ հարաբերությունների հետ կապված կամ ընտանիքով ինչ-որ մի բան եք որոշում, ընտրության առջև եք կանգնած, որը ով ինչ պետք է անի։ Միգուցե այստեղ երկու երկրպագու ունեք եւ մտածում եք, որ մեկի հետ շփվեք կամ անել թե չանել, հա, սա եւս դրա մեջ է մտնում, շփվել հետը թե ոչ, բաժանվել թե ոչ, միանալ թե ոչ։ Եվ այստեղ նաեւ այս քարտը ցույց է տալիս, որ ամեն մեկը գնում է իր ճանապարհով։ Նորմալ միգուցե յուրաքանչյուր մարդ սկսում է նոր կյանք։ Եթե չեք ուզում, ապա պահպանեք ձեր հարաբերությունները։ Աշխատանքի վայրում ինչ-որ մի բան արդեն իր դարն ապրել է եւ պետք է գնա։ Միգուցե աշխատելու ձևը, միգուցե ինչ-որ մեքենա, ինչ-որ գործիք, այդ աշխատանքի վայրը արդեն հոգնածրել է ձեզ, ու այն որ արդեն ասենց բաժակը լցվել է եւ այս հիմա արդեն պետք է նա գնա։ Այն բիզնեսը, օրինակ, որը որ ուղղակի ձեզ դուք եք սիրում, բայց ինքը ձեզ օգուտ չի տալիս, դա եւս կարող է գնալ այս շաբաթ։ Նորին է տեղ բացում, այստեղ եւս ցույց է տալիս, որ նոր կյանք, նոր, ամեն ինչը նոր։ Եվ դրա համար է ինչ-որ մի բան է գնալու ձեզանից, որ նորին տեղ բացի։ Կամ այն ինչ ձևով որ աշխատում եք, այն որ կարի վրա բերեմ, հա, ոնց որ հիմա ոնց որ սիստեմը փոխվել է եւ կան ավելի նորացված սիստեմներ, օրինակ այդ դետալը ինչպես պետք է մշակել։ Եվ հիմա ոնց որ այս շաբաթվան սկսում եք արդեն այդ դետալը այդպես մշակել։ Եվ գումարի հետ կապված այդտեղ խորամանկ մարդիկ կան կամ դուք եք խորամանկություն անելու դիմացինից գումարը, որպեսզի վերցնեք, հա, թեկուզ պարտքով, թեկուզ այդպես խնդրեք դա, կամ այստեղ ձեր հանդեպ կարող են խաբեություն ցուցաբերել եւ նաեւ դե խորամանկ լինեն, ձեզանից գումար ուզեն, գումար խնդրեն, միգուցե նաեւ գումար պահանջեն։ Այստեղ շատ ուշադիր եղեք։ Եթե դուք չեք, եթե ձեզ պետք չի գումարը եւ դուք եք այդպես ավելի խորամանկորեն այդ հարցին լուծում տալու, դա ուրիշ հարց է, բայց դե չի բացառվում, որ խաբեն։ Եթե գան, գումար ուզեն, այստեղ հատկապես նոր ինչ-որ մի բան էր սկսվում, միգուցե նաեւ այդ դրա հիմքում ընկած ձեզանից գումար ուզեն, ինչ-որ մի բան նորը, արի գումար դիր, գումար ունես, իրար հետ նոր ինչ-որ բան սկսենք, հա, դուք ոգևորված, դա կարող է խաբեություն լինի, այդ հարցում ուշադիր եղեք։ Եվ այստեղ առողջության հետ կապված, սա նշանակում է, որ հնարավորություն կունենաք տեսնելու այդ բժշկին, հնարավորություն կունենաք վերջապես տուգվելու, վերջապես անալիզ հանձնելու, վերջապես կհեշտանա ինչ-որ մի առողջության հետ կապված խնդիր, կհեշտանա լուծելը, հա, այդ խնդիրը։ Միգուցե ինչ-որ մի բժիշկ եք գտնում, ով որ ի վերջո ասում է մարտեսի, սրանից էր ընդհանրապես, հա, ոնց որ այնքան հեշտ, որ կզարմանաք, ասեք, այսքան տարի է փորձում ենք սա խնդիրը լուծել եւ չենք կարող, եւ հիմա հոп, ինչ-որ մեկը էլ ասում է, այս ընդհանրապես սա էր։ Եվ այդ արագ այդ հարցին լուծում կտակ։ Դե այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։
Գնանք այդ եղջյուրներին։ Ինչ է սպասվում այդ եղջյուրներին հուլիսի 6-ից 12-ը։ Դժվարություններ են սրանք, դժվարությունն են, փորձությունն է, ծանր բեռ է ինչ-որ մի բանի, ոնց որ շաբաթը կարող է եւ նաեւ դժվարությունների առջեւ եք կանգնած, հեսա կտեսնենք, որ ոլորտն է ընդհանուր, բայց սա նաեւ չի բացառվում ճակատագրական քայլերը, որովհետեւ սա նաեւ ճակատագրական հանդիպում է, կարմայական հանդիպում է, ճակատագրական յուրաքանչյուր քայլ է նաեւ եւ բաժանումը եւ ծանոթությունը եւս է ճակատագրական է դա ծանր բեռը ձեր ուսերին դուք եք ինչ-որ մի բանը անելու, ձեզանից շատ բան է կախված, ինչ-որ բանի պատասխանատվությունը այդպես ձեր ուսերին է, դուք պետք է անեք։ Ինքնուրույն ոնց որ ասում են, մեկ շաբաթ տնօրենը գնալի է արձակուրդ եւ ձեզ է տալիս փոխարինողի դերը եւ բնական է դա ծանր բեռ է, ծանր է, դժվարություններ են եւ այդ ամեն պատասխանատվություն ձեր վրա դա որ լավագույն տարբերակն է, հա, մի փոքր այս քարտ ավելի վատագույն տարբերակ է լինի։ Տեսնենք, ինչ է սպասվում այդ եղջյուրներին, միգուցե ցույց է տալիս, որ ոլորտում է սա։ Նայեք։ Մնացած ոլորտները լավ են, ընտանիքն է այստեղ, խնդիր, սա կորուստ է։ Կորուստ է, սա մանր-մունր խնդիրներ են, որոնք որ առաջանում են կամ կառաջանան այս շաբաթ եւ այդ բեռը միգուցե հաշտեցնելու, խնդիրը լուծելու, այդ ամեն ինչը կարող է լինել ձեր ուսերին։ Դուք պետք է զբաղվեք դրանով, դուք պետք է անեք դա, դուք պետք է այնպես անեք, որ չկորցնեք։ Այստեղ կորուստ է, շատ ուշադիր եղեք, շատ։ Այդտեղ կարող իրոք ճակատագրական քայլ անել, շատ կարևոր։ Ոնց որ կռիսը չէ, կրծումը ներսից է կրծում եւ մարդը արդեն այնպես անում, որ դե դա խնդիր է արդեն դառնում իր համար, որ սկսում է մարդը ինքն իրեն ներսից կրծել։ Այստեղ շատ ուշադիր եղեք հարաբերություններին, ովքեր որ չեն ուզում կորցնել։ Շուտով նաև Սատուրնը լինելու հետադարձ, այնպես որ ես զգուշացնում եմ սա ձեզ։ Եվ աշխատանքի վայրում այստեղ շատ սեր կստանաք։ Եթե աշխատանքի հետ է կապված սա, ապա ոնց ասում են, ձեր պատասխանատվությունը ինչ որ ձեր ուսերին դնեն, դուք շատ լավ կանեք, դրա համար այստեղ նաև սեր կա, ձեր տնօրինությունը այդպես ոնց որ ձեզ սիրով է վերաբերվում։ Նաև դա կարող է լինել սիրարվածություն աշխատանքի վայրում, դա սեր խոստովանի ինչ-որ մեկ աշխատանքի, միգուցե աշխատակիցների ներկայությամբ սիրով եք անում նաև ձեր աշխատանքը այս շաբաթ։ Դե այս եղջյուրները ավելի շատ ես կասեի աշխատանքի մարդ են, քան սիրո մարդ։ Դրա համար էլ ձեզ մոտ սիրո մոտ միշտ ինչ-որ խնդիրներ կան, իհարկե շատերի մոտ է դա, ավելի շատ տրված են աշխատանքին, դրա համար սառնություն կա եւ այդ սառնությունը նկատում են զույգերը, դրա համար է միշտ խնդիր առաջանում։ Այստեղ նաև դե կարող եք որոշել բացել բիզնես, որը էլի ձեր սրտով է, սիրում եք այդ գործը, սիրում եք այդ ամեն ինչը եւ ուզում եք անել, այդպես եւ հավեսով անում եք այն ինչ որ կա։ Գումարային առումով գումար կարող եք ծախսել նվերների վրա կամ թանկարժեք նվերներ ստանաք, նվեր, նաև թանկարժեք նվերներ ստանաք, նվեր, հա, էլի նորմալ է, նաև սա ինչ որ անակնկալ պահեր են, միգուցե աշխատավարձ են բարձրացնում, միգուցե բոնուս եք ստանում, միգուցե այնպեսի մի գործ կա, հա, բիզնես ունեք եւ բիզնեսն է ծաղկում, դրա համար դա կարող է այնպես սիրով լցված եք ձեր աշխատանքի հանդեպ, որ նա ձեզ եկամուտ է բերում, նա ձեզ գումար է տալիս, այսպես շատ գումար կարող է գալ, զարգանա գումարային վիճակը, ոնց որ ավելի լավանա, ավելի զարգանա, ավելի շատ գումարներ ունենաք, քան ունեիք այսքան ժամանակ։ Եվ առողջության հետ կապված սա միգուցե ինչ-որ մի բան է, որը բացահայտվում է, ուշադիր եղեք, միգուցե պետք է գնալ իրոք բժշկի եւ
որքան շուտ բացահայտվի, այնքան լավ։ Ոմանք կարող է մտադիրեք ավելի շատ բժշկական կողմը գնալ եւ սկսում եք սովորել։ Ավելի հետաքրքրվում եք ոնց որ այս շաբաթ հետաքրքրվում եք մարդկանց առողջությամբ, առողջական այդ ամեն ինչից, հա, եւ դրանով կարող զբաղվել։ Բայց նաեւ սա ոնց որ ուսումնասիրում եք նաեւ այս կամ այն խնդիրը։ Օրինակ ես միշտ այդպես եմ, եթե ինչ-որ միտեղ ցավում է, ամբողջովին Google-ում եմ, որ տեսնեմ ինչու է ցավում, ինչը կարող է լինել պատճառ։ Միգուցե դուք էլ այս շաբաթ որոշեք այդպես ուսումնասիրել, տեղեկատվություններ հավաքեք առողջության վերաբերյալ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնանք ջրհոսներին։ Ինչ է սպասվում ջրհոսներին հուլիսի 6-ից մինչև 12-ը։ Ընդհանուր ֆոնը կին է, մայր, ինչ որ կավատանորեն, մենեջեր, ինչ որ մեկը, ով որ կապված է ձեզ հետ, ում հետ որ դուք կապված կլինեք այս շաբաթ, միգուցե նոր աղջիկ է, ում պետք է ինչ որ բաներ սովորացնեք, եթե աշխատում եք, միգուցե ձեր մայրն է գալիս, մեկ շաբաթ մնում է ձեր տանը, նաև դա շատ հարցեր կարող լինեն, ինչ որ կենտրոնում է այդ կինը, միգուցե իրան եք խնամում, միգուցե իրան պետք է հետևեք, միգուցե ինչ որ մի բաներ են, որ կապված է այդ կնոջ հետ, որ իրենով պետք է տարվեք, իրենով պետք է զբաղվեք։ Նական տնորենն է անընդհատ այս շաբաթ իրար հետ եք, անընդհատ այս շաբաթ ինչ որ բաներ է ասում, որ անեք, կամ դեր գլխին կառաուլի նման կանգնած է, այդպես է, ոնց որ զգում եք իր ներկայությունը։ Սա երիտասարդ աղջիկ չի, սա կին է, մեծ կին է։ Միգուցե ուղղակի մայրիկին եք հիշում։ Ինչ է սպասվում ջրհոսներին այս շաբաթ։ Այստեղ ուրեմն կտրուկ քայլ հարաբերություններում, միգուցե կտրուկ քայլը երկուսներ կա, կտրուկ բաժանում, կտրուկ միացում, կտրուկ որոշում, ինչ որ մի բան հարաբերությունների հետ կապված, բայց եթե վատ բան է, այստեղ դուք կարող եք հետո փոշմանել։ Փոշմանել այն ինչը, որ արեցիք, ինչ որ ասեցիք։ Սա նաև կտրուկ փոփոխություն հարաբերություններում, կտրուկ դա ինքը պարտադիր չի, որ մարդը միանգամից բաժանվի կամ ինչ-որ բան։ Կամ ընտանիքով մի բան եք որոշում։ Դուք, օրինակ, կարող ձեր մայրը կամ տան մեծ կնոջն եք լսում, տատին եք լսում, մայրիկին եք լսում, ինքս ինչ-որ մի բան է ասում, որ փոխում եք ձեր որոշումը, ինչ-որ մի բան, կամ օրինակ որոշում եք գնաք օտար երկիր, օրինակ, կամ վերջ եք տալիս այդ մտքին, չեք ուզում, գուցե լսում եք այս կնոջը եւ չեք գնում։ Շատ հարցեր կան, որ այնտեղ կարող է կտրուկ ինչ-որ մի բան որոշեք, կտրուկ ինչ-որ մի քայլ անեք։ Իսկ եթե բաժանում է, սա արդեն նշանակում է, որ դուք չեք մտածել երկար, հետո փոշմանելու եք։ Աշխատանքի հետ կապված սա վազք է, կամ այստեղ այնտեղ եք ընկնում ռեզյումե եք տալիս, կամ հարցազրույցի են անդադ կանչում դուք անդադ այստեղ այնտեղ եք, կամ աշխատանքի բերումով եք անընդհատ այստեղ այնտեղ։ Այս պետք է գնեք, պետք է անեք, միգուցե ձեր տնօրինությունն է ձեզ ասել, որ ինչ-որ բաներ անեք։ Ավելի շատ է, կամ սրան պետք է օգնեք, նրան պետք է օգնեք, հա, ինչ որ անընդհատ աշխուժ վիճակ է։ Կարող են գալ նաև ստուգման, նայելու ձեր աշխատանքը, տեղեկություն կլսեք, եթե ռեժիմը եք թողել եւ երկար ժամանակ նորություն չունեք, թե հիմա լավը թե վատը, միևնույնն է տեղեկատվությունը կգա։ Այստեղ կարող է ոմանք իրոք շփոթային հարցերով զբաղվեք եւ բացեք ոչ սեփական գործ, սեփական բիզնես։ Գումարային առումով փոփոխություն է մտնում ձեր գումարների մեջ, ձեր ֆինանսական հարցերում։ Փոփոխությունը դա կարող է լինել միգուցե աշխատավարձի փոփոխություն, միգուցե երկրորդ եկամտի աղբյուր եք գտնում, միգուցե կամ մեկը հանում եք, չեք հասցնում, նաև դե ընդհանրապես սա լավ փոփոխության մասին է խոսքը։
Այնտեղ կարող գումար ծախսել օրինակ տեղափոխության վրա, ճամփորդության վրա, գուցե տոմսեք գնել արդեն որպեսզի ինչ-որ միտեղ գնաք։ Ինչ-որ շատ է, հա, այստեղ ինչ-որ դե նաև կարող վարձով եք եւ վարձով տան համար պետք է գումար վճարեք եւ այս շաբաթ տեղափոխվեք։ Նաև գումար կարող գալ։ Գումար գա, նաև դուք գումար ուղարկեք ինչ-որ մեկին։ Եվ առողջության հետ կապված ուշադրություն դարձրեք ոտքերին, ձեռքերին, արյան շրջանառությանը, երակներին, ջլերին, եթե ձգվում է ինչ-որ մի բան, հա, այդտեղ ինչն ասում, ջլերը եւ այլն, ապա հետևեք դրան։ Այսքանը ձեզ համար ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնանք ձկների։ Ինչ է սպասվում ձկներին հուլիսի 6-ից 12-ը։ Սեր, բայց եկեք մի հատ գցենք մնացած քարտերը, որտեղ սա մի քիչ հակասականություն ունի այս քարտը։ Միգուցե ուշադրության կենտրոնում սերն է, միգուցե սիրո խնդիրն է։ Լավ, թող արևը գա, լավ է։ Թող իրան գովազդանի։ Ճիշտ է, մի քիչ տեսանյութն է փոխվում, բայց դե իջացնում եմ, շատ է մռայլվում։ Տեսնենք ինչ է սպասվում ձկներին։ Ինքն իրան գնում գալիս է, որտեղ լիքը ամպեր կան։ Չէ, այստեղ սիրային հարցում հիանալի է ձեզ մոտ, նոր սեր, նոր հարաբերություններ, սիրոխոստովանություն, այստեղ եւս է ինչ-որ մի բան է, այստեղ կամ ձեր սիրելիները կարող են գալ օտար երկրից, զարմանալի լինի ձեզ համար, անակնկալ լինի ձեզ համար, նաև դուք կարող եք գնալ օտար երկիր, որոշեք ընտանիքով գնալ, կամ այնտեղ մնալ, կամ ուղղակի ապրելու նպատակով կամ հանգստանալու, ինչ-որ մի բան ձեր ցանկությամբ կլինի հարաբերությունները, ուզում եք ինչ-որ մեկի հետ ծանոթանալ, ուզում եք անպայման իր հետ ժամադրվեք, ապա դա տեղի կունենա։ Ձեր ցանկությունները կկատարվեն ձեր անձնական կյանքի հետ կապված, ձեր երկրորդ կեսի հետ կապված, միգուցե տան անդամների, միգուցե ընտանիքի անդամների ինչ-որ բան եք ուզում, օրինակ որ ձեր ամուսնու կամ կնոջ մոտ լինի, դա ինձ դուք եւս էլի օգտվում եք։ Այստեղ սիրո հետ է կապված շատ։ Կարծես թե ուզում եք գար ձեր երկրորդ կեսը կամ ձեր տղան, բանակից, մեկ այլ տեղից։ Աշխատանքը ծաղկում է, առաջ է գնում այստեղ, եթե բիզնես ունեք, բիզնեսն է զարգանում, այդպես առաջ խաղացում կա, նաև այնտեղ անակնկալ պահեր կարող են լինել, աշխատանքի հետ կապված, աշխատանքի վայրում նաև, միգուցե նվերներ են բերում ձեզ տալիս, այստեղ նաև ժամադրություն է, միգուցե աշխատակիցներից ոչ մեկի հետ է ժամադրությունը, նոր հարաբերություններ կարող են լինել։ Այստեղ կարող եք նաև աշխատանք գտնել, եթե ովքեր որ աշխատանք են փնտրում, հավանականությունը որ մեծ է, նաև կարող է մի քանի տեղից են ձեզ կանչում միանգամից եւ չգիտեք որը ընտրեք։ Այսպես ոնց որ խճճված վիճակ լինի։ Նաև գումարի հետ կապված, այստեղ ոմանք ունենան երկու եկամտի աղբյուր, ոմանք նաև պետք է լավ մանրակրկիտ ուսումնասիրեն ինչ-որ մեկից գումար վերցնելու համար, գումար տալու համար, միգուցե պարտքով գումար վերցնելու, միգուցե վարկ եւ այլն այդ ձևակերպման համար, ինչը կապված է գումարի հետ, ոնց որ լավ մի հատ եւս ուսումնասիրեք, հետո նոր միշտ ապեք։ Լավ մանրակրկիտ ուսումնասիրեք ինչա լինելու, ինչքան եք տալու եւ այլն, յուրաքանչյուր բան։ Նաև սա միգուցե ձեր զույգն է, եթե ունեք զույգ, ձեր զույգը կարող է սկսել գումար վաստակել, եթե մինչև այս չէր աշխատում, ապա հիմա կարող է սկսել գումար վաստակել։ Իսկ առողջության հետ կապված ուշադրություն դարձրեք աղիներին։ Աղիներին, այնտեղ տարբեր աղիներ, լիքը աղիներ կան։
Նաև արյան շրջանառությանը եւս ուշադրություն դարձրեք երակներին, մկաններին, եթե ինչ-որ խոցեր կան եւ այլն, հա, այստեղ նայեք, այստեղ պարզ երևում է, եթե այստեղ օրինակ տրոմբա, խոց է, եւս պետք է ուշադրություն դարձնեք իրեն շատ։ Հիանալի շաբաթ է, ինչ ասեմ, ոչինչ չունեմ բացասական ասելու, այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։